Բարի օր, սիրելի սպորտասեր բարեկամներ, եթերում սպորտային ծրագիրն է եւ ես նրա հեղինակ վարողը Նանան։ Ինչպես խոստացել էի, որոշ ժամանակ ես իմ հյուրերին հրավիրելու եմ մեր արցախցի մարզիկներին, ովքեր ստիպված դուրս եկան Արցախից, դուրս բերելով իրենց, ով հասցրեց դուրս բերել իր մրցանակները, ով ոչ, բայց այնուհանդերձ ուժը, հայ ուժը բերել են իրենց հետ։ Եվ այսօր իմ հյուրը Հայրապետյան Արմենն է, Ultimax MMA վարկածով աշխարհի չեմպիոն, պրոֆեսիոնալ մարզիկ, ով իր խոսքերով կարողացել է Ստեփանակերտից իր բնակարանից առաջին հերթին դուրս բերել իր մրցանակները, գոտիները, որոնք ձեր էկրանին են, եւ որոշակի հագուստ երեխայի համար։ Ինչպես է, Արմեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ընդունելու համար, հրավերի համար։ Մեծ սիրով, Արմեն ջան, որովհետև ես միշտ ասել եմ եւ ասում եմ, իմ հյուրերը լինելու են այն մարդիկ, ովքեր բարձր են պահել մեր դրոշը, մեր պատիվն ու հիմնը։ Եկեք մի քիչ դժվարից սկսենք, հա։ Ինչպես ստացվեց այդ լուրը, ինչպես եկավ, որ որոշեցիք պիտի արդեն լքեք տունը, Ստեփանակերտը եւ գաք Հայաստան։ Ինչ ճիշտ նա երբեք չէի պատկերացնում, որ պետք է մի օր իմ տունս լքեմ, որ գամ, էլի իմ տունս չեմ տարբերում, բայց որ ես իմ բնակավայրը Արցախն է, Արցախի Հանրապետությունն է, ամեն կերպ փորձել ենք մենք պաշտպանել մեր Արցախի Հանրապետությունը, ինչ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսեց այդ դաժան պատերազմը, ինչը հայ ազգի գլխին սև կուտակումներ կուտակեց 2 սեպտեմբերի 20-ին, մենք փորձեցինք 44-օրյա պատերազմից հետո չկոտորվենք, ավելի ամուր մնանք, ավելի պին մնանք Արցախի Հանրապետությունում, ապրենք, ապրեցնենք, երեխաներին կրթենք, ֆիզիկապես առողջ լինեն, կոպված լինեն, որովհետև մեր թշնամին մենք ամենք իմանում ենք, որ թուրքն է, թուրքը երբեք մեզ չի կարա բարեկամ լինի, երբեք մեզ չի կարա ինքը պաշտպանի, մեկա ինքը այսինչ ինչ ուզում ասի քաղաքական, թե ինչ էր վարում, մեկա մենք գիտենք, ապրել ենք, տեսել ենք, թուրքը մենակ մի հատ բան ա ուզում, հայ ազգը վերանա երկնքից, բայց դա չի լինելու, իրանց մոտ չի ստացվելու, հուսով են, որ հայ ազգը ծնկի չի գա, կապ չկա, վստահ եղեք, կապ չկա պարտությունը, պարտությունը մեզ նոր ուժ է տալու հաղթանակը, որ կերտենք, հուսով եմ, որ ամբողջ հայ ազգով պետք է համախմբվենք, ամուր լինենք, որ կարողանանք մեր Հայաստանի եւ Արցախի ամուր սահմանները պահպանենք, թեկուզ ներկա պահին Արցախը կոտրված է, բայց մենք վստահ եմ ես, որ մենք բոլորս ազգովի հաղթանակ ենք կերտելու Արցախի Հանրապետությունը մեր Հայաստանի դարպասների դեմը։ Միանշանակ ես համաձայն եմ ձեզ, ես էլ եմ վստահ, դա ժամանակի խնդիր է, գուցե մի քիչ երկարի, տա աստված ոչ երկարի, մենք էլի գնալու ենք մեր Արցախը, մեր հողերը, ձեր տունը, իհարկե ես էլ հյուր եմ գալու ձեր տուն, իհարկե ես ձեզ կհրավիրեմ մեր տուն, կհրավիրեմ մեր Շուշին, կհրավիրեմ մեր Արցախը, մեր Գանձասարը, եւ որ ով որ չի եղել, հուսով եմ, որ հաղթանակից հետո կլինի, բայց քանի որ մինչև հաղթանակը պետք է մենք համախմբենք եւ ամուր լինենք, ամենից կարեւորը իրար վստահենք, սեր, հարգանք եւ հայրենասիրություն կերտենք մեր մեջ, որպեսզի կարողանանք մենք հաղթանակել։ Տեսեք, Արմեն, ունեցանք շատ ծանր շրջան պատերազմից հետո, որոշ ժամանակ անց եղավ բլոկադան, Արցախում բլոկադա, մարդիկ եղան բաց երկնքի տակ գերիներ, եւ չկար սնունդ, եւ բոլորս այստեղից աղաղակում ենք, մեր սպորտսմենները աղաղակեցին եւ այլն, որը չտվեց ցավոք իր արդյունքը, էլի Արցախցին մնաց առանց սնունդի եւ այլն։ Այդ ընթացքում ես ուզում եմ հասկանալ, ինչպես դուք կարողացաք հաղթահարել, չկա սնունդ, չկա երեխան, ցանկանում է ինչ որ մի բան, դուք որպես ծնող, ես գիտեմ դուք ունեք մեկ որդի, Աստված պահի բոլորի զավակներին, ինչպես էիք կարողանում այդ հարցը լուծել, որպես ծնող, որպես մարդ, կոտրվում էիք, չէիք կոտրվում, ինչպես էիք առաջ գնում։ Ինչ ճիշտը ճիշտը նա, եթե ես իմանում էի, որ իմ դեմս բլոկադան է, գիտեք ոնց, այդ պահին չկարելի ոչ բողոք ես, ոչինչ որ մի բան անես, պետք է ամուր լինես, իր այդ սաղը համախնված լինեք, որ կարողանաք այդ բլոկադային դիմադրեք, այլ ինչ դուք ինչ բարերով, կետերով շեշտել եք, որ ոչ մի բան չկա, գազ չկա, ջուր չկա, լույս չկա, ուտելիք չկա, վառելիք չկա, ընդհանրապես կենսաղային հիգենայի պարագաներ չկա, ինչը մնում է,
որ մարդը պետք է ապրի, այդ պարագաները չկա, ընդհանրապես 100% վերջացած է եղել, ինչ եղել է դեմ իմ ինքը։ Լավ, ինչպես եք ապրել։ Ինչպես ենք ապրել, դիմակայել ենք հանուն մեր արդարությանը, հանուն մեր ժողովրդին, հանուն մեր երեխաներին, հանուն մեր զինվորներին, որովհետև եթե մենք կոտրվեինք, մենք չենք կարող կոտրվենք, որովհետև իրականում ոչ մի բան չի եղել, ես սպորոսը գիտեք ոնց չեմ կարողանում այսպես հատ-հատ ասեմ, բայց մեր հայրենակիցները եթե տեսնում են մեր հարցազրույցը, եթե մեր արցախցիները ավելի կոնկրետ իմ ասած բառերը կհստակեցնեն, որ այնտեղ ընդհանրապես կյանքը դժվար է, ես պրոստո զարմացած եմ, իրականում զարմացած եմ, որ արցախցիները ոնց են դիմացել, հատկապես ավելի շատ զարմացած եմ երեխաները ոնց են դիմացել, որովհետև սենց ասեմ էլի, ես որպես սպորտաձ մարզաշխարհի մարզի ներկայացուցիչ, ինչը որ պետք է դու լինես ֆիզիկապես կոպված, ինչը քեզ ուժա տալիս, դա քո վիտամիններն է, որ պետք ասեմ վիտամիններ ուտես, այսինքն մեր վիտամինները գալիս է մրգերից, մինչև սպորտային պրեպարատները մենք պետք է մեր բնական, մեր հողից դուրս եկածը սնվենք, որ կարողանանք մեր վիտամինները, սպիտակուցները լինի տեղը, մեր ամեն ինչը տեղը լինի, բայց քանի որ չի եղել, մենք փորձել ենք, մենք տան եղած չեղածովը, կոզի տան եղած չեղածը, էլ տենց բան էլ չի եղել էլի, որ ասենք տան եղած չեղածովը, որտեղ սաղ պրծած է եղել, չենք պատկերացնում, ստեղից, նեղից, ոտով գնում էինք այս մյուս մասից պեսոկը վերցնում, մյուս մասից գնում էինք հացը վերցնում, գնում ենք մյուս ոչ թե հացը վերցնում, գնում ենք նեղից ալերը վերցնում, հետո ոտով գնում դրոժը վերցնում, սրոկը անցկացած, հետո գնում ջուրը բերում աղբյուրից, քանի որ Արցախի Հանրապետության մեր բոլոր ջրարման բասենները թուրքերի սալարկային լցել, ոչ ոք չէր օգտվում մեր ջրից, շատ դժվարին բաներ է եղել, ես չեմ ամաչում մեր ապրելակերպից, ես իհարկե ես շատ հպարտությամբ որ մենք արդեն սաղենք, որ մենք ողջ առողջ ենք մեր ընտանիքով, մեր երեխաների, մեր զինվորների հետ, որ մենք արդեն իմաստեղ ենք, մեր Հանրապետությունում ենք, արդեն հետ իր գովալի է, որովհետև Արցախը ամեն մի մարդ, թե լինի հայաստանցի, թե լինի արցախցի, թե լինի արտերկրացի, եթե 10 ամիսների ընթացքում իրանք նեղ են եղել, մի մեծ կյանքա, որ երբեք դու չես կարող այդի մոռանալ։ Արմեն ջան, ինձ մոտ նաև հարց է առաջանում, այդ ընթացքում երբ կար բլոկադա Արցախում, երբ շատ ծայրահեղ վիճակ, երբ ամեն վարկյան սպասում էիք թուրքի հարձակմանը թշնամու կրակին, արդյոք կարողանում էիք մարզվել եւ մարզել։ Ինչ ճիշտը ճիշտնա, ես եթե իմ Facebook-յան էջը հետևեիք, ես բլոկադայի 10 ամիսների ընթացքում, ճիշտ սնունդու որ չի եղել, չէին կարում շատ մարզվենք, որովհետև կես ժամ, մի ժամ պարապում էի, արդեն հոգում էի, ուժասպար էլ, էդի ուզես, չուզես, տենց ալնեմ, ամեն անգամ ենք քրտնաժամ պարապում էինք, մինչև բլոկադայի մինչև վերջի մեկ ամիսը ես իմ մարզիկների հետ ես ձգել եմ, որ կարող, իսկ այն մյուս վերջի ամիսը հավատացնում եմ անհնարին է եղել, թեկուզ մեկ երեխա պահեի քո մոտ, մեկ երեխա, գիտեք ինչի, որովհետև ես առավոտնից դուրս եմ եկել, հացի, պրաստոյ հացի, գնացել հերթ կայնել, մեկ էլ առավոտը, սաղ այդ օրը 24 ժամը ես հացի էի սպասում, որ իմ հերթը գա վերցնե, գիտեք ոնց, մարդիկ ահա որ վիճակ է, մեկ ուզում է շուտ վերցնի, մեկ ուզում է բանանի, դե մենք իրավիճակ ոպշի հասկանում ես, երիտասար տղա եմ, հայի, որ ասում այմ երեխան էլ ասոված, դե մենք հիմա ինչ անենք, ահա որ վիճակա, ոչինչ, թող ես մինորն է սոված լինի, բայց դե գիտեք ոնց, կյանքը այնքան դժվար է, այնքան տեսանք, միան համախմբվեցինք, դաժե ռուսները որ եկան, իրանց մոտ սև շուկան առաջացավ, այսինքն սև շուկան, այսինքն ինչ է նշանակում սև շուկան, եթե ով չի նշանակում սև շուկան, ես կարող եմ ներկայացնել մեր հայրենակիցներից ինչ է նշանակում, այսինքն լինում է պետական գներով խոսքի, լինում է բենզինի խոսքի 20 լիտրը 10,000, 11,000 դրամ, հա թեկուզ 15,000 դրամ 20 լիտրը, բայց մենք մեր մոտ
բենզին չկա, բայց սև շուկայից էլ նմա 20 լիտրը 200,000 դրամ, այդ տենց է։ Իդեպ ես այդ մասին շատ եմ լսել այդ մասին։ Հա, որստեղ խաղող ու դուք վերցնում էիք կայվինըմ տանըմ գինի հազնում, 50-60 գրամով, որ կայվինը վերցնում, ամենք այդ խաղողը 3,000-ով էինք վերցնում, պամիդորը 2,000-ով, վարունգը 1,500-2,000-ով, գիտեք ոնց, դիմացել ենք, ամեն ինչին է դիմացել ենք, վերևը աստված կա, ինձ էլ է եղել շատ բան է, շատ բազմոժնուս, օգտվելու համար, որ կարամ գումար աշխատեմ, ես ոչ մի անգամ ես մի մտքովս չի անցել, որովհետև այդ գլորի մեջ մենակ Արմենը չէ էլի բլոկադայի մեջ, դա սա ամբողջ ազգով ենք բլոկադա, սա ամբողջ հայ ազգը, սա ամբողջ աշխարհը, որ ասում այդ բլոկադայի հարցով, մենք մեր ներքից իմանում ենք, որ սա էսի ներքին հարց չէ էլի, էսի ներքին հարց չէ, էսի պետք է աշխարհակաղակական հարց ղեկավարները մի հատ հավաքվեն, որ մեր հարցը լուծեն, մենք իմանալով Արցախի Հանրապետությունը, մենք իմացել ենք, որ չունենք մեզ այդ ռեսուրսը, մենք մեզ շատ-շատ մին մեկ օր, ոնց որ եղել է, ոնց որ դաժան ճակատագիրը իրականացավ, մեկ օրվա բարեպիպաս ունենք մենք, ինչ եղել է, բայց ասեմ, այս մեկ օրում մեր տղաները, մեր պաշտպանության բանակի տղաները ջախջախեցին, նենց ջախջախեցին, իրանց Յաշմա գրուպային, Գորշ գայլերի գրուպաներ, նենց ձարթեցին, որ չգիտեմ, մի անգամը երևի ուշքի չեն գալիս, որովհետև նախկին տեղեկությունը կա, տենց ինտերնետային բաներ կա, որ ասում են, դաժե Էրդողանը Ալիևին կանչելա, բարկացել, ասել է, այս հիմա էլ Հայաստանը չկա, ոնց են իրանք ձեզ այս հենց օրը գցել, ես մեր շտորմավիկներին, որ երկու ժամ էին, իրանք դաժե մինչև այդ պահը իմանում էին, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մեզի օգնում են, բայց ձեզ ասեմ իմանաք, էլի մեր պաշտպանության բանակի տղաները, մեր զինվորները, մի լավ ճեղ-ճեղ ջարդեցին դրանց, որ ասում այդ ճիշտ է, դրանց ինչ չանք ջարդում, ես էլի ծնված գալիս է, բայց ես ոմաս մի փոքր սրտներիցս բան արեց, էլի, հա էլի, որ այն սրտի հովանանք, որ 10 անգամ միանք էին գրադը խփում, մենք ամբողջ պակետն էինք խփում միասին, ասում եք, մենք նեղ ապրելով իմանում էինք, որ այդ է, այսա պիտի միաձան գարվի, որ կայնեսնեն, որովհետև միատել եմ ասում, էլի, մեզ-մեզ խոսալով չի, մեզ-մեզ խոսալով չի, որ ասես, ես ինչ դեմ գնում եմ սենց անեմ, նայք, նայք, իմ նման, շատ տղաներ կան Արցախի Հանրապետությունում, որ իրենք մենակ իրանք շտորմավիկներ են, մտնում են սպանում հելում, բայց դա ուժի հարց չէ էլի եղել դա, հա ես կարամ մի գրուպայով գնամ Թուրքիա կգնեմ, բայց հիմա այդ չի, հիմա տեխնիկայի դառնա, հիմա օդից է գալիս, իմ ուժը մարտադաշտում ցույց չի տալու, եթե դեմ առ դեմը գալիս է, այդ վաղտը կարամ իմ ուժը դիմակայեմ իրան, բայց որ չկա տենց բան, գիտեք ոնց, ես չեմ էլ ուզում շատ քաղաքականությունից խոսամ, որովհետև ես ինձ հայի չեմ ազգում, որ քաղաքականությունից խոսամ, բայց ինչ մնում է մեր պաշտպանությանը, մեր ապրելակերպին, ասեմ, Արցախը շատ իր պատմության մեջ շատ դժվար օրը տեսել, այս վերջի մի քանի օրում, այս 10 ամիսների ընթացքում, բայց ես հուսով եմ, վստահ եմ, որ արցախցիները իրանց ուժը չի կոտրվել, որովհետև մենք միշտ իմացել ենք, որ սաղ աշխարհը ով էլ մեզ լքի, մեր մայ Հայաստանը մեզ երբեք չի լքի, դրա համար էլ, որ ասեմ, հույսները չեն կոտորում, էլի սաղ աշխարհից իմանում էինք, որ մեզնից երես կթեքեն, բայց ես իմ մայ երկիրն է, ոնց կարա մեզի չպաշտպանեն, մենք արցախցիներս էդ էլ եք իմանում, եթե դրսում ինչ-որ մի հատ բան են խոսում օգուտ Արցախի բանի, որ էդի չի լինում մեր ներքաղաքական, մենք հայերով խոսանք, էդ մենք սաղ հասկանում ենք ինչ ա կատարում, մենք բոլորը սաղս էլ հասկանում ենք, որ ոչ մի անկախ նրանից ինչ իշխանությունով ուզում ալի, ոչ մեկը չի ուզեցել, որ Արցախը հանձնվի, պորոստը պատմություն է, ենքան պատմություններ կա աշխարհում, ենքան աշխարհում պատմություններ կա, ոչինչ, հայ ազգը ուժեղ ազգ է, ամենից հին ազգն է, ամենից հին քրիստիանին է։ Շատ լավ, Արմեն ջան, մենք այդ հույսով, մենք միանշանակ մայր Հայաստանը, Արցախը ինձ համար դա նույնն է, ոչ մի տարբերություն չկա, մենք պարզապես Հայաստանից մի մասնիկ կորցրել ենք և դա ժամանակավոր է, այնուհանդերձ միանշանակ, այնուհանդերձ անցնենք
մեր սպորտին, ուզում եմ հասկանալ, քանի տարեկանից մարզվեցիք, որտեղ մարզվեցիք, դուք ծագումով հենց Արցախից եք, այո, այո։ Եվ ինչպես ստացեց, որ ընտրեցիք հենց MMA մարզաձևը։ Շատ լավ, շատ շնորհակալություն հարցի համար, կփորձեմ մի քիչ երկար պատասխանել ձեր հարցին, որովհետև դա ամբողջ կյանքի պատմությունն է, ես կփորձեմ կպատմեմ։ Համեցեք։ Սկզբից 5 տարեկանից սա 5 ունեմ 5 հալալ ախպեր, ախպերներս ըմբշամարտով էին զբաղվում, սանդաուշո մարզաձևով էին զբաղվում, դե փոքր տարիքից սկսել եմ իրանց հետ գնալը, որ ասում եմ տան փոքրների ստեղիցներից արդեն ամեն անգամ ձերից բռնում էին գնում գալիս, ախր որ արդեն մի քիչ սովորեցի, որ արդեն սպորտը ինչ բան է իրանից ներկայացնում, ես փորձեցի զբաղվել սկզբից ըմբշամարտով, հետո սանդաուշոյով, հետո կիկբոքսինգով, այդտենց տարբեր մարզաձևերով շարունակեցի, արդեն երբ որ արդեն հասկացա, որ իմ խելքը արդեն աշխատում է սպորտի միջավայրում, բնակավայրում, ավելի պետք է կենտրոնացած մարզումներ անցկացնեմ, եկել եմ Հայաստանի Հանրապետություն մրցաշարի ժամանակ, այստեղ Հայաստանի Հանրապետության պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ի նախագահի հետ եմ ծանոթացել, ընդհանուր մենամարտը MMA հիմնադի Հայկ Ղուկասյանի հետ, իր հետ եմ ծանոթացել եւ իմ լավագույն ընկերը, ով նաև եղել է մեր ծրագրի հյուր անպայման, իհարկե։ Այո, այո, ես պարոն Ղուկասյանի հետ եմ իմ ընդհանուր մենամարտը մարզաձևով շարունակել, իր շնորհիվ իրան, որովհետեւ այն վաղ ինքներ այստեղ ես մոտեցա, խնդրեցի, սկզբից ասեցի երիտասարդ ես, դեր քեզ չի կարելի ընդհանուր մենամարտով զբաղվել, քեզի պետքա դու գնաս ուրիշ մարզաձևով զբաղվես, հետո նոր, որ արդեն տարիքդ գահացնի, արդեն դու պետքա քո որոշումը կայացնես, որ ասում ասենք մի քիչ պարոն Ղուկասյանի ներվերը կերա, մի քիչ ջղայնացեցի, որ ջղայնացնեմ համառորեն, հա, գնում էի վեշնի, ասում այդտեղ գնաս տեղից էլի, հոդու փորձանք չես եկել, ես ինչ ես ուզում, մի քիչ մեծանաս կկռվես, ասել եմ չէ պարոն Ղուկասյան, խնդրում եմ, սպորտսմենին այ հենց այդ համառությունն է անհրաժեշտ, որ ամեն տեղ պետք է ցույց տա, այո, ասել եմ պարոն Ղուկասյան, մեկ այս ինչ չանք ուզում, որ ես ցույց տամ, մեկ պիտի դուք իմ ուժը տենաք, որ իմանաք ինչ եմ ասում, դե մարզիկինը գիտեք, ինքը պիտի հաղթանակը կերտի, հետո նոր կարանա խոսա, փորձեցի, համոզեցի, գցեց մրցաշարի մեջ, մենամարտեցի, հաղթեցի եւ իրա շատ դուրը եկավ, ճիշտ է, առաջին մենամարտը ես չի, որ իսկական ավելի լավ էի կպնում, ախր մեկ երկու արդեն սկսում էի ավելի կենտրոնանալ ընդհանուր մենամարտերի, որ դա ավելի լուրջ մարզաձևա, ոչ թե լուրջ մարզաձևը ինդիկատոր ունեի, որ հարվածայինների կանոնների ավելի շատ թույլատրելի է, պետք է ավելի ֆիզիկ, ավելի ճկուն լես, ավելի գաղափար օրեն մոտենաս, ոչ թե մենակ ֆիզիկապես ուժով մոտենաս, այլ գաղափարին, որովհետև ամեն մի հատ հարվածը կարող է քեզի պարտության մատնել, եւ ամեն մի հատ սխալ հարվածը կարող է քո մարզական ճակատագրական լինել։ Դրա համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Հայկ Ղուկասյանին, որ ինձ տարիներ առաջ հնարավորություն տվեց մասնակցել մրցաշարի, եւ փարկասում մինչ օրս էլ պատվով ներկայացնում եմ Հայաստանի եւ Արցախի եւ Սփյուռքի հանրապետությունների, մի 3 հանրապետությունների, մի 2 հանրապետությունների եւ Սփյուռքը, եւ հուսով եմ, որ այստեղ եկել եմ Հայաստանի Հանրապետություն, չեմ կոտրվել, ավելի է ինձ մոտիվացնում, որ ես պետք է ավելի ուժեղ լինեմ, եւ վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը նոր հաղթանակներ կկերտի եւ Հայաստան։ Իդեմս ձեզ, այո Արմեն ջան, դուք 20-ներ ունեցել եք, չէ՞, Արցախում։ Այո, ես 150-ից ավել մարզիկներ եմ ունեցել, ես ամեն օր ինձ ներ եղել է միջազգային չափանիշներով մարզադահլիճ եւ մարզիկներ է եղել, որ մենք ամեն օր մարզում էինք, օրը մի քանի անգամ մարզում էինք, առավոտ, այլ ոչ թե օրը մի քանի անգամ, այլ առավոտից երկու մարզում էինք, մարզեցնում էինք, երեխաներին փորձում էինք կտել բակից, ալկոհոլից, ծխախոտից, ինչ որ իրենց մարզիչներ անում, այնպես էլ իրանք էին անում։ Գիտեք, ոչ Արցախում մի քիչ, որ երեխաները պատերազմ ու բանը տեսել են,
իրանք մի քիչ ուրիշ ձև են, էլի, այդ երեխաների այդ շփվելը մթնոլորտը բանը մի քիչ ուրիշ է, էլի։ Իհարկե, ես շատ ցանկանայի, որ արցախցի երեխան եւ արհասարակ երեխան։ Հա, դժվարությունը տեսել է, էլի, որ Աստված, մենք մեր երեխաները երբեք ու երբեք չենք ուզում, էլի, դժվարությունը տեսնել։ Բայց դե մենք իսկի մենք էլ չենք ասում պատերազմը, չար պատերազմը երբ ասկսում, երբ ասում հայաբերական։ Իհարկե, Արմեն ջան, իհարկե։ Իսկ որ թվականի եղավ ձեր առաջին աշխարհի չեմպիոնի այդ նվաճումը։ 2018 թվականին պարոն Այգուկասյանին հրավեր եկավ Ռուստավից, Վրաստանի քաղաքից, որ օֆիցիալ ուլտիմակ սեմինա արգանի կազմակերպությունը օֆիցիալ աշխարհի առաջնությունը անում եւ պետք է Հայաստանի Հանրապետությունը ներկայացնի 3 մարզիկ, 61 կիլոգրամ քաշային կարգ, 57 կիլոգրամ քաշային կարգ, 57 եւ 74 կիլոգրամ քաշային կարգ։ Ես մրցաշարին մասնակցել եմ, ես Հայաստան Արցախից մասնակցում եմ, ես Հայաստանից Երևանից մասնակցում եմ Սերգեյ Հարությունյանը, Էջմիածնից մասնակցում է Միշա Դիլանյանը։ Երեք հոգով գնացինք, երկու աշխարհի չեմպիոն, մեկ փոխ չեմպիոն։ Հհ, շատ բան։ Պատվով մեր պարտքը կատարեցինք, վերադարձանք։ Իդեմ ասեմ, մեր աշխարհի առաջնությունը եղել է հունվարի 28-ին, այս բանակի հաղթանակի օրը։ Հրաշալի։ Եվ այդ հաղթանակը նվիրել եմ մեր բանակին։ Ապրեք, Արմեն ջան, խոսենք ձեր գոտիների մասին, որոնք առաջինն եք դուրս բերել հենց ձեր Ստեփանակերտի բնակարանից։ Շատ բարի, մեծ հաճույքով կներկայացնեմ։ Գոտիները այսպես երեքով եմ ձեռներով բռնել, ինչ ճիշտ է, որովհետև ժամանակ չի եղել, անորոշ վիճակ այլ եղել, ես վերջին բենզինների պայթունն էլ, որ եղավ, սաղ մեր հարազատները, մեր ախպերները, մեր հայրենակիցները, որ դժբախտի ասան, ավելի կոտորվեց, այնքան այդ մոմենտը գիտեք ոնց է եղել, արդեն որտեղ էիք, արդեն միանգամից 300-ից ավելի զոհ, 50 անհետ կորած, 400 վիրավոր, անճանաչելի վիրավոր, գիտեք էտի, գիտեք արդեն Արցախը նստած, արդեն այսենց է ամոչ, արդեն հողը արյուն է ձգում, արդեն իմանում է, ինչ չանք երկար մնաս, այ դու էլ ես մեռնելու։ Այ աշուշենին է եղել արդեն, որով բոլոր արցախցիները կհաստատեն իմ խոսքս, որովհետև տենց է եղել, ոչ թե մենք չենք սիրել Արցախը, ուզեցել ենք ելնենք, այլ արդեն վերջին պահը, այլ չգիտեմ էլի ինչ ա կատարվել մարդկանց մեջին, կոտրված, դաժե դուք պատկերացրեք, կոտրված, նենց կոտրված, որ ես դաժե որ ասում են, որ մեր հայրենակիցները մինչև Ստեփանակերտի տարանումը, որ իրանց տները պաժառ էին տալիս, բաներին անում, դուք պատկերացրեք, մենք ես այնքան էի կոտորված, արցախցիներով այնքան էի կոտորված, որ դաժե ես այսենց եմ այլ իմ մարզադալիչ, իմ տան բանալիները չեմ էլ շպրտել, ասել եմ այս քանը դժվարություններով ստեղծել եմ, մեկ էլ չգան քացով կոտրեն, գցեմ գետնի տակ, քարի տակ, մեկը միգուցե մեկը ոտով սենց անի շպրտի տենա, բանալին էլ տակը վերցնի ակուրատին բացի, ոտև ամեն միատ բանը նեղար, այստեղից մինչև ստե ջարդել ենք, որ հասել ենք դրան, հիմա մի օր էլ ելնես ասես գնա, ոնց որ դուք ստեղ ձեր տանը սաղ ձեր ունեցվածքով բանով ամեն ինչը ներդնեք Հայաստանում, ոնց որ կարքնա էլի տենց, ես էլ Արցախում էի, սա մեր ունեցվածքը դրել եմ Արցախում, ոնց որ մնացածը ամենը իր բնակավայրում փորձում է մի հատ բան շենացնի, ես փորձել եմ շենացնեմ, ոչինչ կշենացնեմ, ոչինչ, եթե սենց է եղել, ոչ, Աստծո շնորհի մենք կարողանանք նորից ասել, ես վստահ եմ տեսնելով ձեր ուժը, իհարկե, ոչինչ, մեր երեխաներն են, այստեղ էլ կբացենք մարզադալիչ, կմարզեցնենք, կպարապցնենք, կպարապվենք հայ ազգի անունը, միշտ բարձր կպահենք, միշտ կպահպանենք մեր ավանդույթները, մեր ունեցվածքը, ով որ էլ մեր հետ չի, Աստված իրա հետ, մեզնից էլ միշտ հեռու լինի։ Մեկա, ես ասում եմ, հայ ազգը աշխարհը որտեղ էլ հայ ազգին տան, ես մեկա ինքը հաղթածա դուրս գալու, պրոստը չգիտեմ, էսի ինձ սև բաներ ակոտակվել հայ ազգի գլխի, ոչինչ, կդիմանանք և կդիմադրենք ու կհաղթենք, պատվով կներկայացնենք։ Իսկ գոտի համար, այս գոտի, որ աշխարհի առաջնությունը հունվարի 28-ին մասնակցել եմ հաղթել, այս գոտին Արցախի Հանրապետությունում պատմության մեջ առաջին անգամ
արտեի կայացիների մարզիկներին եկել, խոշոր մրցաշար եղել, շնորհիվ Հայկ Ղուկասյանին ինքնայելի կազմակերպել, արցախցիները առաջի անգամ տեսել են, որ արտեի կայացի մարզիկներ են գալիս մրցաշարին մասնակցեն, և ես գլխավոր մենամարտն էի կպնում, որովհետև քանի որ Արցախից այդ ժամանակահատվածում, որ ասում ա, ճանաչված միակ արցախցին էի, այս ընդհանուր մենամարտի մարզաձևով Հայկ Ղուկասյանը որոշեց, որ Արցախ FC չեմպիոնական գոտու համար պետք ա ես կպնեմ, որովհետև մեծամասնությունը գալով են, մեծ 99%-ով այդ մրցաշարը կազմակերպել ա հենց արցախցիների և հենց իմ խնդրանքով, որ ես այսքան գալիս եմ, գնում եմ, կպնում եմ, խնդրում եմ, մի հատ էլ կազմակերպեք Արցախի Հանրապետությունում, և փառք Աստծո կպեցի իրանցի մարզիկի հետ, հաղթեցի և գոտին մնաց Արցախի Հանրապետությունում, և ներկապային էլ գտնվում ա ձեր տաղավարում, և պատվով ներկայացնում եմ, և շատ գովալի ա, որ կարողանում եմ պատմել իմ գոտիների մասին. GFC կազմակերպությունն ա, Ռազմի Գուլյանի կազմակերպությունն ա, Հայաստանի Հանրապետության, այդ մրցաշային, որ այդ գոտու համար պետք ամենամարտ եմ, Վերջին Վայկյանին մրցակիցս հրաժարվեց, առանց մենամարտ կպնելու, վերցրեցիք գոտին, ոչ թե վերցրեցի, եթե մրցակիցը չի կպնում, այո, պարզ է, ավտոմատ իմն ա դառնում, հիմա պետք ա Երգո GFC մրցաշային, այս գոտի համար պաշտպանեմ այս գոտին. Առաջինը դուրս եկավ, երկրորդից արդեն պետք ա պաշտպանեմ. Երբ է լինելու? Առաջկա օրին դեռ ես պատրաստում եմ, որովհետև բոլորը գիտեք, ախր տան հարցերով անով ենք, ախր հարցերով ենք, ինչ ճիշտ է, դեռ տունել չեն գտել, սպասում ենք մի հատ տուն գտնենք, որ տեղափոխվենք. Բա որտեղ եք, թեմայից շեղվեցինք, բայց այնուհանդերձ որտեղ եք հիմա, որտեղ եք գտել կացարանգոնը? Ներկա պահին աղբորոջս աներոջ տունն են կլնում, Մասիս քաղաքում, Հայկ Աստծո նորմալ դիմավորություն։ Իդեպ պիտի ասեմ, Մասիս քաղաքում մեր արցախցի հայրենակիցներին շատ բարձր ընդունելություն է եղել, և իդեմս Մասիսի քաղաքապետի Դավիթ Համբարձումյանի, ում ես շնորհակալությունս եմ ուզում ուղղել, մեծ աջակցություն է ցուցաբերվել, որի մասին ես տեղեկացված եմ։ Այո, շատ ճիշտ եք տեղեկացված, ես էլ դեռ այն, որ այ գնում էի քաղաքապետարան, ես էլ էի պարոն Համբարձումյանի ծանոթացել, և իմ գալը քաղաք Մասիս ինքն էլ է մեզ ոգևորությամբ ընդունել, և ասեց, որ քեզի կաջակցենք, որ մարզադահլիճ կտրամադրենք, որ դու էլ կարողանաս քո մարզումները անցկացնես, և պարապմունքները անցկացնես, և երեխաների հետ զբաղվես, ինչպես Արցախում էինք իրականացնում, և շնորհակալություն պարոն Համբարձումյանին նման ջեր մթնոլորտի համար։ Շնորհակալ եմ ձեզ ժամանակ գտնելու, հյուրընկալելու համար ինձ, դուք իսկապես հուզեցիք, և չկա մի արցախցի, ով խոսի և փորձես անտարբեր, կամ ինչքան էլ լինես պրոֆեսիոնալ, միևնույն է, մարդ ես, և սիրտդ քո հողի համար, քո հայրենակցի համար հնարավոր չի, որ չցավի։ Ահա արցախցի արմեն այսպիսին է, ով հուզում է, ով պատմում է, և ով ոգեշնչում է։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալ եմ ձեզ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Իրավունք հեռուստատեսությանը, հանձինս ձեզ, քանի որ դուք եք ինձ հրավիրել ձեր տաղավար, շնորհակալություն շատ-շատ, քանի որ ձեր շնորհիվ մենք մեզ կարողանում են դիտել արտերի կայացի հայրենակիցները և մեր հայրենակիցները, մի խոսքով ձեր մեկնաբանությունով մենք ավելի ենք ճանաչում, և մեր զրույցները ավելի են մարդիկ տեսնում, և ինչ-որ մի հատ հարցի լուծում տալի, շատ-շատ շնորհակալություն ձեզնից, և կխնդրեմ մեր արցախցիներին էլ հրավիրեք, քանի որ շատ ուժեղ մարզիկներ ունենք, շատ-շատ ուժեղ, և հուսով եմ, որ ձեր տաղավարում լիքը պատմելու բան ունենք, լիքը։ Ես եմ շնորհակալ Արմեն ջան, որովհետև սա նվազագույնն էր, որ ես կարող եմ անել մեր արցախցի մարզիկների և մեր արցախցի բարեկամների, ընկերների համար, թերևս այսօր այսքանը կհանդիպենք, խոստանում եմ։